Մագի անվտանգության խորհրդի հրատապ նիստին քննարկվել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Անդամները կոչ են արել բացել Լաչինի միջանցքը։ Միջազգային բարձրագույն IT անուն ճշմարտությունը Լաչինի միջանցքի արգելափակման վերաբերյալ բարձրաձայնված է։ Փաշինյան։ Կարևոր է, որ միջազգային դերակատարները նաև գործունքայլեր ձեռնարկեն Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարգավորելու համար։ Հայաստանի MIP-ը Մագի ախ նիստի մասին։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմն առաջնային է։ Մարուկյան։ Վաշինգտոնը շարունակում է կոչանել Բաքվին վերականգնել Լաչինի միջանցքով ազատ տարածումը։ Քիրբի։ Ադրբեջանի կողմից գերեվարված պահեստազորայինի համար Հայաստանը դիմել է միետ։ Լեռնային Ղարաբաղի շրջափակումը դադարեցնելու համար ավելին անելու պահանջով ճնշումը Միացյալ Նահանգների եւ այլ երկրների վրա մեծանում է։ Էքսիոս։ Ադրբեջանական զինուժը կրակել է Սարուշենի դաշտերում աշխատող կոմբայնի ուղությամբ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարություն։ Հաջորդ շաբաթվանից կմեկնարկի Երևան-Կապան կանոնավոր չվերթը։